Մամոսյան, դուք հավանաբար ենթադրում եմ, որ ընդունելություն քաղաքացիների կազմակերպում եք եւ կուզայի հասկանալ այս տարվա մեջ քանի քաղաքացի եք ընդունել, ինչ խնդիրներ եք լուծել այդ ընդունելությամբ եւ ինչ արդյունք ունեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, հարցի համար։ Ամեն ուրբաթ օր, պարոն Բագրատյան, քաղաքացիների ընդունելությունը տեղի ունենում, չնայած վերջերս մեր Ղարաբաղից բռնի տեղահանված բնակիչների գալու հետ կապված ժամանակի որոշ խնդիրներ է առաջացել, եւ մի քանի ուրբաթ օր հարգելի պատճառներով քաղաքացիների ընդունելություն չի անցկացվել։ Հիմա դժվարանամ թիվ նշել, բայց կասեմ, որ եթե ոչ 1000 հարյուրավոր քաղաքացիներ ընդունել ենք, բայց ոչ միայն ուրբաթ օրերն է քաղաքացիների ընդունելություն, եթե քաղաքացին ցանկություն ունի մարզպետին հանդիպելու եւ այդ պահին հնարավորությունը թույլ է տալիս ժամանակի առումով, ոչ մի խնդիր չկա։ Նաեւ խոսքս վերաբերում է հիմա էլ բոլոր քաղաքացիները լսում են, կարող են ի նկատի ունենալ։ Շնորհակալություն պատասխանի համար, բայց ես հարցի իմաստը եւ հարցի նպատակը եւ շարժառիթը այն է, որ Ձեր կայքում տեղադրված է վերջի հանդիպում 19 թվականին։ Մտածում եմ այդ ժամանակ դուք մարզպետ էիք, թե չէ, չեմ հիշում, այդ ժամանակ նշանակվել եք, թե չէ, այսինքն 19 թվականից հետո ընդունելություն չունեք։ Ասենք պարզ քաղաքացին կարող է ենթադրել, որ դուք ընդունելություն չեք կազմակերպում, ու ցավոք սրտի մարզերի մեծ մասին առնված, եթե կայքերը նայում եք, վերջի գիտեմ 21-ին նշանակվել, ասած իմաստն է, որ չի կարողանալ իր 19 թվին իր ընդունելությունն էլի, հետևաբար քաղաքացին, որպես հրապարակային կարողանա հասկանալ իր հարազատին, իր բարեկամի հարցը լսվել է թե չէ, պետք է անպայման փորձի կապվել ձեր հետ, այնինչ կարող էր կայքում նայել, որ իր քաղաքացին ընդունել են, պատասխանը ստացել են եւ մեզ որպես պատգամավոր չէին անհանգստ, ասես մենք ասենք գրա բացի նայի կայքում դրվածա քո հարազատին, քո ասենք թե սոցիալական ծանր վիճակում գտնվող բարեկամին ընդունել են եւ ճանապարհել են, պայմանական եմ ես ասում, ի նկատի ունեմ ցավոք սրտի մարզպետարանների կայքերում վերջի թարմացումը 19 թվի հիշատակումն է, որը մեր համար որպես քաղաքական թիմի նաև պատասխանատվություն թափանցիկության խնդրի է։ Մենք պարտավոր ենք ներկայացնենք հասարակությանը, որ մենք թափանցիկ ենք աշխատում եւ խնդրեմ ամեն ինչ դրված է կայքում։ Այս իմաստով եմ ասում եւ այս իմաստով կխնդրեմ, որ այդ խնդիրը լուծեք կարճ ժամանակում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, միջև պարոն Մովսյանը պատասխան, ես վերջերս եթե չեմ սխալվում, պարոն Մովսյան տարվա լավագույն մարզպետ էր ճանաչվել, հաշվի առնելով հենց այդ հարցերն էլ նույնպես։ Խնդրեմ, պարոն Մովսյան։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, դուք շատ ճիշտ եք, ես ձեր հետ համաձայն եմ։ Նախ վստահ եմ, որ ես մեր խոսակցությունը ձայնագրվում է եւ այն մարդով, որ զբաղվում է կայքով, հիմա ես նույնպես վատ եմ զգում ձեր հարցից, ու իմ վատ զգալու պատճառը տվյալ մարդու վատ աշխատանքն է, ինձ թվում է ինքը ի նկատի կունենա, ես չգիտեմ կայքերը մի տեղից է համակարգվում, թե կոնկրետ մեր մարզպետանից, բայց մենք լուսաբանում ենք պաշտոնական Facebook-յան էջունի Արագածոտնի մարզպետանը, որը ես հետևողական ձևով նայում եմ, գիտեմ, որ լուսաբանվում է այլ հարթակներով, բայց կայքի հետ կապված գիտեմ, որ նման խնդիրներ կա, վստահ եմ, որ ձեր բարձրացած հարցից հետո լուծում կստանա, եթե լուծում չստանա, ես խոսք եմ տալիս անձամբ հետևողական որոշ ժամանակ պարբերությամբ հետևել կայքի թարմացմանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ արձագանքի համար, պարոն մարզպետ, եւ վստահ եմ, որ բոլոր մարզին, ես քանի որ պետք է բոլոր մարզպետներին ասեի դրա համար, եթե պարոն Սամսյան դուք ասեք, խնդրեմ։ Պարոն Սամսյան նույնպես սատարում է իր մարզպետին։ Արձագանք եմ, պարոն Բագրատյան, հարգելի գործընկերներ, մեր մարզպետները ունեն հստակ գրաֆիկ, ունեն օրեր, քաղաքացիներ են ընդունում, այդ ընդունման հետ կապված հետագայում նաև հաշվետվություններ կա, քանի քաղաքացի են ընդունել, ինչ հարցերով, ինչ լուծումներ են տրվել, աշխատակազմ են ուղարկում, քանիսը ինչ հարցով էր, այսինքն այդ պրոցեսը մշտական կա, կազմակերպում է, երևի միակ քաղաքացին, եթե պարզվի մեր մարզպետներից ոմանք չեն ընդունել, այդ աշխատակից քաղաքացին է, ովորտի թարմասնի, այլապես անում են գրաֆիկով, փաստաթղթավորված, նորմալ ընթացքով արում։ Միայն այդ պրոցեսը մի պահ, գիտեք, COVID-ի հետ կապված որոշակի դադար ենք ունեցել, այնուհետև ամեն տեղերը կազմակերպում։